Քանի որ Սուրբ Հարության տոնը քրիստոնյաների համար ամենամեծ տոնն է, դրան պատրաստվում են երկար։ Չէ, չէ, խանութներից մեծ ցուցակներով առևտուր անելու մասին չի խոսքը։ Զատկին սկսում են պատրաստվել 49 օր առաջ, մեծ պահքով։ Պահք կարող է պահել ցանկացած մեկը, բայց դա պետք է ոչ թե դիետա լինի, այլ անկեղծ որոշում Զատկին պատրաստվելու համար։ Ինչպես մեր մարմինն ենք մաքրում եւ խնամում, այնպես էլ հոգու համար է չէ պետք հոգ տանել։ Սուրբ Հարության տոնը սկսվում է նախորդ երեկոյան, նախատոնակով։ Բոլոր գործող եկեղեցիներում ճրագալույցի Սուրբ Պատարագ է մատուցվում, որի ավարտին ժողովուրդը հոգևորականներից ստանում է Սուրբ Հարության ավետիսը։ Քրիստոս հարյավ ի մեռելոց։ Օրհնեալ է Հարությունը Քրիստոսի։ Մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Ավետիսը ստանալուց հետո մարդիկ եկեղեցում վառում են իրենց կանթեղները եւ լույսը տանում տուն։ Սա Քրիստոսի աստվածային լույսն ու օրհնությունը տուն տանելու խորհրդանիշն է։